Ողջույն։ Civilnet-ի տաղավարում ես հյուրընկալել եմ Արաքս Փաշայանին, Արաքսը Արաբագետ է եւ ուշադրությամբ հետևում է արաբական աշխարհում, մասնավորապես Սիրիայում եւ Իրաքում ընթացող պատերազմական գործողություններին, հատկապես Սիրիան է մեզ հետաքրքրում, որովհետեւ ռազմական գործողությունները ընթանում են այն տարածներում, որոնք հայահոծ են ողջույն Արաքս, հերթական հյուրընկալվելու համար այսօրերին երկու ճակատներում ընթանում են ռազմական գործողություններ, իսլամական պետություն կոչված միավորման դեմ, մի կողմից Մոսուլ քաղաքում, որը 2014-ից ի վեր հաստորեն իսլամիստների Դաեշի վերահսկողության տակ է, և երկրորդը Ռաքան, որը փաստաց իսլամական պետության Դաեշի մայրաքաղաքն է։ Ինչ իրավիճակ է այսօր տիրում և եթե կարելի ներկայացնես, ինչ ուժեր են ներգրաված, որտեղ կարծեք թե տարբեր ուժեր են պայքարում երկու երկրներում նույն միավորման դեմ։ Իհարկե, երկու երկրներում էլ պետական զինված ուժերն են, այսինքն մի դեպքում Իրաքյան բանակը եւ մյուս դեպքում ուրեմն Սիրիական բանակը անմիջականորեն մասնակցում են իսլամիստների դեմ ռազմական գործողություններին եւ պլյուս դրան միջազգային ներգրավվածությունը եւ տարբեր տեսակի սուննիական եւ շիական, այսպես ասած, միլիցներ կոչվածներ, այսինքն ռազմաքաղաքական խմբավորումները, որոնք կամ կառավարության կամ ընդդիմության կողմից աջակցություն ունեն։ Ամեն պարագայում դեռևս շոշափելի որևէ առաջընթաց, այսինքն տարածաշրջանում կայունության վերականգնման, երկու կողմերից էլ պետության տոտալ վերահսկողության մասին դեռևս ուրեմն վաղ է խոսելը, որովհետև տարածաշրջանը այնպիսի ուրեմն ճգնաժամի մեջ է հայտնվել, որ դժվար թե շատ շուտ ապագայում, այսինքն շոշափելի հաջողություններ լինեն։ Բայց իսլամական թե իսլամական պետության թե ռազմաքաղաքական մյուս խմբավորումների դեմ պայքարի հարցում շատ կարևոր է միջազգային կոնսենսուսը, այսինքն եթե չլինի միջազգային կոնսենսուս կամ կոնսենսուս տարածաշրջանային մակարդակով մերձավոր արևելքի խոշոր խաղացողների միջև, թե սուննիական թե շիական ռազմաքաղաքական դաշինքների կողմից, ես չեմ կարծում, որ այդ գործողությունները շոշափելի հաջողությունների հասնեն, որովհետև ներգրավվածությունը շատ մեծ է, տարբեր հետաքրություններ ունեցող կողմերը շատ-շատ են եւ հետեւաբար փորձը ցույց է տալիս, որ անջատ ռազմական գործողությունները կամ թեկուզ արցանագրված հաջողությունները երկար ժամանակ չեն կարողանում ուրեմն պահպանել իրեն ձեռք բերած գործողությունների նշանակությունը, քանի դեռ չկա որոշակի, այսպես ասած, համաձայնություն հակամարտությունները կարգավորելու ուղղությամբ։ Մենք վաղ է դեռ խոսենք Դաեշին, այսինքն իսլամական պետությանը ոչնչացնելու մասին եւ Սիրիայում եւ Իրաքում, այո, այդ։ Կարծեմ, որ շատ վաղ է, որովհետեւ արդեն տարիներ շարունակ այդ պետությունը շատ հանգիստ իր համար գոյատևում է եւ մենք կարող ենք ասել, որ դա իրավան պետություն է։ Առանց եթե մի կողմ թողնենք այն օգտագործող բառապաշարը, որ կա նրանք ահաբեկիչներ են եւ այլն, լավ, ընդունում ենք, որ ահաբեկիչներ են, բայց փաստացի մենք կարող ենք չի ասել, որ իսլամական պետությունը պետություն է, որը վերահսկում է երկու երկրների, երկու հարևան երկրների, Սիրիա եւ Իրաքի մի մեծ հատված։ Իհարկե կարող ենք ասել, որովհետեւ իրենք վերահսկում են, ունեն բնակչություն եւ ամենակարևորը ունեն օրենսդրություն, որով եւ կառավարում են, այսինքն այդ տարածքները, ունեն միջազգային կապեր, ունեն ուրեմն առևտուր, ապրանքաշրջանառություն, վերահսկում են կոմունիկացիաները, հետևաբար որ լիարժեք ուրեմն փաստացի պետություն են։ Բայց այսինքն ամենահետաքրքիրը այս Դաեշի հետ կապված թերևս այն է, որ փաստացիորեն, այսինքն սեղանի վրա դեռ չկա որևէ ուրեմն որոշում, որևէ ուրեմն փաստաթուղթ կամ միջազգային այսպես համաձայնություն, որը որ կարող է ծրագիր Դաեշին ուրեմն վերացնելու կամ այդ պետության դեմ լուրջ ուրեմն համաձայնացված գործողություններ իրականացնելու հարցում, այսինքն ոչ միայն հիմա մենք տեսնում ենք ուրեմն տարակարծ
հակասություններ, տարանջատ ուրեմն գործողություններ, հակասություններ ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի միջև, նրանց դաշնակիցների միջև, այսինքն այդ ամեն ինչը ինչը որ խոսում է Դայշին վերահսնելու համար, նույնիսկ եմ ասում, այսինքն շոշափելի որևէ, այսպես ասած, երաշխիք, որ ի վերջո կգա ուրեմն մոտ ապագայում մի օր, որ Դայշը ուրեմն միջազգային ասպարեզում այլևս չի լինելու գործող ուժ, ուրեմն ես շատ վարանում եմ, վստահ չեմ, որ դա կլինի։ Ես հիշում եմ, թե ինչքան երկար տևեց Թալիբանի դեմ Աֆղանստանում եւ ըստ էության այդ պայքարը դեռևս շարունակում է, որքան էլ որ խոսվի, որ Աֆղանստանում արդեն ստեղծվել է նորմալ կամ ստեղծվում է նորմալ պետություն, արաքս այս գործողությունների վրա տարածաշրջանային ինչպիսի ազդեցություն կարող է թողնել Ռուսաստան, Թուրքիա, ուրեմն դիվանագիտական պատերազմին փոխարինած դիվանագիտական արդեն սիրաբանությունը, որտեվ Էրդողանը այնպիսի բառապաշար արդեն օգտագործում ռուսների եւ Պուտինի հասցեին, սա կարող է փոխել իրավիճակը հաշվի առնելով այն հանգամանքը, որ Սիրիայում մասնավորապես եւ ինչու նաեւ Իրաքում Թուրքիան ուղղակիորեն ներգրավված ուժ է։ Եթե Ռուսաստանն ու Թուրքիան համաձայնության հասնեն քրդական հարցում եւ լինի նաեւ ԱՄՆ-ի համաձայնությունը քրդական հարցում, այսինքն մարգինալացնել քրդերին, ինչ որ առումով կասեցնել քրդական պետություն ստեղծելու ուրեմն ծրագիրը եւ այլն, գուցե քրդական հարցի շուրջ ուրեմն Թուրքիան փորձի ուրեմն անել այն, ինչ ցանկանում է Մոսկվան իրականում, այսինքն որովհետեւ Թուրքիան եւ նաեւ մյուս ներգրաված ուժերը բոլորն ունեն իրենց հետաքրությունները, այսինքն չկա մի պետություն, որը չուզենա այդ կարկանդակից իր բաժինը, ու մինչև իրենք չուզը, այսինքն չհասնեն իրենց շահերին, իրենք չեն դուրս գալու սիրիական պատերազմից, այսինքն իրենց մնալը սիրիական պատերազմում պայմանավորված է բոլոր պետությունների ազգային շահերով, որովհետև սիրիական պատերազմը վաղուց ի վեր եւ նաեւ Իրաքյան ճգնաժամը, դրանք վաղուց ի վեր դուրս են եկել տարածաշրջանային մակարդակից եւ ձեռք են բերել միջազգային ուրեմն նշանակություն, այնպես որ եթե Ռուսաստան և Թուրքիայի շահերը համընկնեն, ես նորից նշում եմ, այստեղ ամենա ուրեմն նուրբ հարցը քրդական հարցն է, ես կարծում եմ, որ հնարավոր է իրենց համագործակցությունը։ Արաքս, մենք անընդհատ խոսում ենք Սիրիահայության մասին, այսօր էլ նորից խոսենք, բայց ես ուզում եմ շատ կարճ անդրադառնանք Իրաքահայությանը այն հատվածին, որոնք շատ մոտ են գտնվում ռազմական գործողություններին։ Ինչ կարող ենք ասել այս մասին, այսինքն այն հայկական գյուղերի, այն բնակչության մասին, որոնք ուղղակիորեն մոտ են գտնվում այն տարածաշրջանին, որը գրավել է իսլամական պետությունը, եւ ի դեպ նաեւ վերջերս ռուսական հերոստանգերություններից մեկը ցուցադրեց, թե ինչպես են տեղից հայերը, Իրաքի հայերը ստեղծել իրենց խմբավորում եւ կռվում են, այսինքն այնտեղ էլ հայերն էլ իրենց պատերազմ են մղում, որը իրենց պաշտպանության խնդիրն են լուծում հաստորեն։ Բնականաբար Մոսուլից այդ շրջաններից իրենք դուրս եկան, գիտեք, որ մեր հայկական եկեղեցինները նույնպես ուրեմն հրկիզվեցին իսլամիստների կողմից, հաստորեն հիմա հայերը ուրեմն երկու հատվածներում են, կամ Բաղդադում քաղաքային բնակչություն եւ ուրեմն ներքին միգրացիա է տեղի ունեցել դեպի քրդական շրջաններ, այսինքն դեպի գյուղական, այսպես ասած, ունեինք բնակչություն այդ Զախոյի շրջանում, ունեցել էինք մի շրջան, դրանից հետո դատարկվել էր այդտեղից հայությունը, այսինքն քրդական գյուղական շրջաններից, եւ այս պատերազմից հետո շատերը նորից տեղափոխվեցին, բայց դա մեծ թիվ չի կազմում։ Ամեն պարագայում հայերն էլ նույն ձևի կիսում են, այսինքն թե Իրաքի, թե Սիրիայի հայերը նույն ձևի կիսում են այն ճակատագիրը, ինչ որ բաժին ընկավ թե Իրաքի ժողովրդին, թե Սիրիացի ժողովրդին, ու պիտի ասեմ, որ նույնիսկ Լիբանանի, այսինքն պատերազմի ժամանակ մենք տեսնում էինք հայերի, չէ, ռազմա իրենք զինված պաշտպանում են իրենց թաղամասերը, եւ նույնը, այսինքն այս պարագայում է, հայերը զինվել են զուտ պաշտպանելու իրենց անվտանգությունը, հետևաբար այստեղ որ այսինքն զարմանալու ոչ մի բան չկա, դա բնական է, եւ իրենք փաստորեն ամեն պարագայում չեզոքություն են, չեզոք են, հայերի դիրքորոշումը բնութագրվում է որպես չեզոքություն, ինչպես որ դրական չեզոքություններ բնութագրվում Լիբանանա հայերի դիրքորոշումը քաղաքացիական պատերազմի տարիներին, այսինքն նրանք որևէ կողմի նկատմամբ հստակ ուրեմն այսպես ասած դիրքորոշում չունեն եւ միտված է իրենց անվտանգության ըստ էության։ Սիրիա,
սիրահայության վիճակը, էլի հակասական են տեղեկությունները, թե ինչ վիճակ է տիրում ընդհանրապես այդ քաղաքում, մի կողմից դուք կամ ենք կարող ենք տեսնել սարսափելի կադրեր, թե երեխաներ սպանվող, լացող, նրանց փրկող, այսպես ասեմ, զինվորականներ, այդ ամերիկյան այդ ստորիները, որ անում է, մյուս կողմից շքեղ լուսանկարներ, թե ինչ պալատներում ինչ հարսանիքներ են անում, չգիտեմ, մի խոսքով ինչ կա վերջի օրերին, ինչ տեղեկություններ ունենք Սիրիայից և մասնավորապես Հալեպից, որտեղ կենտրոնացած է, մոտ դերևս շարունակում է ապրել մոտ 10,000 հայություն։ Մենք գիտենք, որ վերջերս նաև որոշակի այսպես զինադադար, հումանիտար այսպես հրադադարներ էին հայտարարում, այսօր ինչ վիճակ է տիրում այնտեղ։ Նույն վիճակը շարունակում է, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ցանկանում էին մնալ Հալեպում, բնականաբար շարունակում են մնալ Հալեպում, ամուսնանալ, լուսանկարվել, սրահներ զարդարել եւ այլն, խանութներ աշխատացնել եւ այսինքն հիմնավորել, որ իրենք շարունակելու են ապրել Հալեպում, այնքան ժամանակ, ինչքան որ հնարավոր, այսինքն այս առումով նորբան չկա եւ իրենցից, այսինքն ներքին շատ տեսակետներ մենք այս վերջերս նաեւ լսեցինք, որոնք հիմնավորում են Հալեպում հայերի մնալու ուրեմն անհրաժեշտությունը կամ ուրեմն ցանկությունը։ Ամեն պարագայում, չնայած որ իրենք գտնվում են պետության վերահսկողության տակ, բայց լավ կլինի, որ իհարկե խորհուրդ տալը ամեն դեպքում միշտ էլ հեշտ է, բայց լավ կլինի, որ հայերը փորձեն ավելի հեռանկարային գնահատականներ տալ, այսինքն ինչ է դա նշանակում, այսինքն մենք չգիտենք, թե պատերազմը Սիրիայում ինչքան կշարունակվի, մենք չգիտենք, թե արդյոք այս ներկա կառավարությունը որքան ժամանակ կկարողանա պահել իր ձեռքում իշխանությունը, Ասադների իշխանությունը։ Այո, իհարկե Ասադների իշխանությունը։ Մենք չգիտենք, թե հնարավոր իշխանապահության դեպքում ինչ ուժեր իշխանության կգան։ Ի վերջո դա շատ բարձ տարածաշրջան է եւ մերձավոր արևելքը այլևս այն չէ, ինչ մինչեւ արաբական գարնան դեպքերը եւ նույնն էլ Սիրիան։ Այսինքն մենք անկախ նրանից, թե ինչ ելք է ունենալու պատերազմը, մենք կարող ենք այլևս խոսել, որ Սիրիան չի լինելու նախկին Սիրիան եւ հայությունը, որ միշտ հպարտացել է, որ սիրիական կառավարությունը իրենց նկատմամբ շատ լավ է տրամադրվել, այսինքն այդ, չգիտեմ, չակերտներում ասեմ, թե ինչ արտոնությունը այլևս նրանք չեն ունենալու։ Իհարկե, այլևս չի լինելու, այսինքն հետ պատերազմյան Սիրիան, հետ պատերազմյան լինելու է միանգամայն նոր Սիրիա, որովհետև Սիրիան այլևս այն նախկին պետություն չէ, դա տրավմատիկ մի հասարակություն է, որտեղ արդեն ձևավորվել են տարբեր թշնամական եւ միմյանց հետ այսպես անտագոնիստական տրամադրություններ ունեցող տարբեր հանրույթներ, էթնիկ, էթնոդավանական, կրոնադավանական եւ այլն, որոնք վերապրել են սիրիական պատերազմի այդ փորձությունները, շատ դեպքերում, այսպես ասած, ունեն թշնամություն, ուրեմն ունեն կանխակալ մոտեցումներ, ի վերջո նաեւ պիտի նշենք, որ կրոնական գործոնն է մեծ դեր խաղում այլևս տարածաշրջանի գործողությունների նկատմամբ, իսկ ցանկացած կրոնի մուտքը, թե հասարակական գիտակցություն, թե քաղաքական գործընթացների մեջ միանգամայն բացասական, այսինքն վստահ կարող ենք ասել, որ Սիրիայում մեծացել է կրոնամոլության, կրոնական մոլերանդության ծավալները եւ շատ դեպքերում է թշնամությունը նաեւ ուրեմն կրոնական երանգավորումներ ունի, այսինքն հայերը պիտի գիտակցեն մեր համայնքի ներկայացները, որ իրենք բախվելու են, այսինքն հետ պատերազմական Սիրիայում բազմաթիվ սոցիալական խնդիրների հետ, նաեւ հանդուրժողականության հետ կապված, որովհետև չնայած հայերը մեծ փորձառություն ունեն մերձավոր արևելքում մուսուլման բնակչության հետ շփվելու առումով եւ գոյատևելու, իհարկե, եւ նաեւ հարաբերվելու, առևտուր անելու, աշխատելու եւ այլն, բայց պիտի նկատի ունենալ, որ նորից եմ ասում, դա իրենց պատկերացրած ասադների Սիրիան չի լինելու այլևս եւ որևէ իշխանություն այլևս չի կարողանալու ամեն պահի իրենց կողքը լինել, որ վերահսկի վիճակը եւ այլն։ Եվ ուրեմն ի՞նչ պետք է նրանք անեն այս Սորվանից, դուք ակնարկում եք, որ նրանք պետք է ինչ-որ ձևով հարաբերություններ ստեղծեն այն խմբավորումների հետ, որոնք կռվում են սիրիական կառավարական ուժերի դեմ, բնականաբար դա չի կարող լինել Դաեշը, այսինքն իսլամական պետությունը, թե նաև ինչու ոչ նրանց հետ փորձել, այսինքն ինչքանով իրենց կհաջողվի, իրենք սովորեն ասադների Սիրիային, պետք է որ մենք ճիշտը խոսենք, այսինքն իրենք սովորեն ասադների Սիրիային, որը որ աչքի էր ընկնում կրոնական հանդուրժողականությամբ, այդտեղ բոլոր դավանանքային, այսպես ասած, համայնքները, փոքրամասնությունները ապրում էին խաղաղ պայմաններում, ունեին իրենց իրավունքները եւ այլն, արդյոք իրենք կարողանալու են այդ նույն իրավիճակում ապրել, այսինքն վահաբական, սալաֆիական գաղափարներ դավանող
տարբեր ուրեմն հանդրույթների, ռազմաքաղաքական խմբավորումների հետ կարողանալու են կառուցել իրենց հարաբերությունները այնպես, ինչպես նախկինում էր, դա շատ դժվար է ասել։ Ի վերջո, եթե այսօր էլ պատերազմը վերջանա Սիրիայում, տասնամյակներ են պետք, որ Սիրիան վերակենդանանա, վերա ուրեմն գտնի իրեն, տնտեսությունը զարգանա ու հայերի համար կարևորը որակյալ կրթությունն է, չէ՞, այսինքն նորմալ կայուն անվտանգ իրավիճակ, այսինքն գործարարությամբ զբաղվելու եւ այլն, այսինքն արդյոք իրենք ունենալու են այդ նախքին հնարավորությունները, ուրեմն իրենց երեխաներին անվտանգ կրթություն ու որակյալ կրթություն տալու համար, այս բոլոր հարցերը իրենք պիտի նկատի ունենան, այսինքն իրենք հիմա շատ մտավախություն, բնականաբար ոչ ոք չի ցանկանում դուրս գալ իր տնից, տեղից ու միանգամայն նոր միջավայրում կառուցել կյանք, բայց իրենք պետք է փորձեն, այսինքն հեռանկարը տեսնել Սիրիայի ու հասկանալ, թե ինչքանով իրենք կարող են նոր հետ պատերազմյան Սիրիայում ուրեմն կառուցել իրենց ապագան, որտեղ այսօր, եթե մենք նույնիսկ հետևենք սոցիալական ցանցերում հայերի դեմ կատարված գրառումներին եւ այլն, որ շատ դեպքերում նույնիսկ իրենք մեղադրում են հայերին Հալեպում, որ հայերը, ասենք, անտարբեր են իրենց թաղամասերի դեմ ռմբակոծություններում եւ այլն, ու դեռ մինչեւ արաբական գարնան դեպքերը արդեն Սիրիա հայերը իրենց վրա են զգում այդ, այսինքն հավաքող, այսպես անհանդուրժողականության դրամատրություններին, ու ուրեմն պիտի ասենք, որ իրենք պիտի անպայման նկատի ունենան այն միանգամայն նոր իրողությունները, որոնք ձևավորվեցին պատերազմական Սիրիայում։ Շնորհակալություն Արաքս, եւ վերջացնելով ինձ զրույցը, ուղղակի ասեմ հետեւյալ, ինչքանով որ ես կարողացա վերջին օրերին հասկանալ մեկ անգամ եւս տարբեր մարդկանց այդ շփումներ ունենալով, այն Սիրիա հայերը, այն Հալեպա հայերը ես նկատի ունեմ, որոնց թիվը մոտ 10,000 է, ովքեր մնացել են Հալեպում, կամ Հայաստանի պետությունը, կամ հայկական կազմակերպությունները, տարբեր առիթներով ասել են, որ եթե դուք ուզում եք դուրս գալ, մենք պատրաստ ենք ձեզ օժանդակել։ Այսինքն, խնդիր չկա Հալեպից հայերին, որը, այսինքն չկա Հալեպում որևէ հայ ընտանիք, որը ցանկանա դուրս գալ եւ դրա հնարավորությունը չունենա։ Իհարկե, դրա մասին շատ խոսվեց ու գուցե եւ պեչի փոշիացնել, այսինքն միջոցները Հալեպում իրենց պայլի համար, գուցե Հայաստան ուղղորդվեն այդ միջոցները ու իրենք ավելի անվտանգ իրավիճակում կարողանան շարունակել իրենց կյանքը։ Շնորհակալություն Արաքս, հիշեցնեմ, որ ես Սիրիայում տիրող, Սիրիայում եւ Իրաքում տիրող իրադարձություններին եւ հայության խնդիրների հետ կապված ես զրուցում էի Արաբագետ Արաքս Փաշայանի հետ, շարունակեք հետևել Սիվիլնետին։